Հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյանը սոցցանցի լեջերում գրառում է կատարել դիմելով քաղաքացիներին։ Նա մասնավորապես գրել է. Սա կլինի իմ վերջին գրառումն այս թեմայով, կհանդիպենք դրսում թե համացանցում, խնդրում եմ ժպտացեք։ Մեր երկերը շրջապատված է թշնամիներով, ներսում մեզ թշնամանք պետք չէ։ Ինձ հաճախ հարցնում եք, իսկ դու ի՞նչ ես անում, որ լավ լինի։ Իրավացի եք, ճիշտ և տեղին հարց է։ Մինչև աշխարհ փոխելը սկսում եմ իմ ընտանիքից, ի վերջո առաջին հերթին մենք պատասխանատու ենք մեր երեխաների առջև։ Սովորեցնում ենք նրանց սիրել հայրենիքը, բացատրում ենք, թե ինչ է հայրենիքը, ինչու պետք է ապրենք այս հողի վրա, բացատրում ենք ինչ է կրոնը, ով է թուրքը և թե ինչու մենք չենք կարող ներել այդ որենիներին։ Չկա վատ հայ, կա մոլորված հայ, այո, մենք մոլորվել ենք, բայց սա վերջը չէ, չհանձնվեք, մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան, որտեղ ապրելու են մեր երեխաները, այդ Հայաստանում չպետք է լինի սանձարձակություն, գողություն, սուտ, այդ Հայաստանում մենք ուղիղ մեջ պետք է ունենանք, ապահով պետք է լինենք և գուցե նաև երջանիկ։ Մենք տեսանք ամենասարսափելին, պատերազմ ու մահ։ Կա արդյոք ավելի մեծ ողբերգություն, ինչպիսին պատերազմն է։ Կարծում եմ չկա, բայց ես հավատում եմ, ես վստահ եմ ամեն ինչ լավ է լինելու, հավատա նաև դու։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հաղորդավարուհին իր էջում անդրադարձել կատարել Նիկոլ Փաշինյանի Շարասյան կողմից վրայրթի ենթարկած աղջկա պատմությանը։ Լիլիթի աչքից չի վրիպել համացանցային մի քանի մեկնաբանություններ դեպքի վերաբերյալ, ինչն էլ զայրացրել էր հաղորդավարուհուն։ Մենք հիվանդ հասարակություն ունենք, ամեն ինչ ադեկվատության սահմաններում պիտի լինի, մեկ-մեկ ուզում եմ հավատալ, որ սրանք ռոբոտներ են գրում, այլ ոչ թե մարդիկ, բայց ոչ, մարդիկ են մեր կողքին ապրող, գրել էր Լիլիթը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։